Ինքն է համարվում Հայաստանի դիրիժորական արվեստի հենասյուներից մեկը, բայց կամ երախտագիտությամբ հիշում է ուսուցիչներին, կամ էլ հպարտությամբ խոսում աշակերտների մասին։ Շատ մեծ երախտանքի խոսք ունեմ ասելու, երբ որ ես ընդունվեցի օպերային թատրոնի այն ժամանակվա գլխավոր դիրիժոր Թավրիզյանի մասին, այդ մեծ երաժիշտը, որ այն ծանր կռվի տարիներին օպերային թատրոնը պահեց, կարողացավ գեղարվեստորեն առաջ տանել, հոյակապ երաժշտություն մատուցել, և ես հպարտանում եմ, որ նա իմ շեֆն է եղել, ուրեմն երկու մեծությունների հետ հայ, Սարաջևի և Թավրիզյանի, ես նրանց եմ պարտական։ Այս տարի լրանում է Յուրի Դավթյանի 90-ամյակը, կոնսերվատորիայի նվագախմբային դիրիժորության և թեորիայի բաժիններում սովորել է պրոֆեսորներ Սարաջևի և Տիգրանովի դասարաններում, կյանքի 50 տարին օպերայի և բալետի թատրոնում է անցկացրել, 20 տարի ղեկավարել է նվագախումբը, 1964-66 թվականներին Սարատովի օպերային թատրոնի գլխավոր դիրիժորն է եղել։ 1992-94 թվականներին Հայաստանի հեռուստարադիոպետկոմի սիմֆոնիկ նվագախմբի գլխավոր դիրիժորը, բեմադրել է Արմեն Տիգրանյանի «Դավիթ Բեկ» օպերան, Ալեքսանդր Սպենզիարյանի «Ալմաստը», Վերդիի «Տրավիատան» ու էլի շատ գործեր։ Սրանք կենսագրական տվյալներ են անցած ճանապարհի աշխատանքային գործունեության մասին։ Երաժշտական հարուստ կենսագրության կրողը կենսուրախ, հարգանք ու պատիվ վայելող մարդն է, հիշում է ամենասկիզբը, ապրում էին Ստեփանավանում։ Հայրս և մայրս դասավանդում էին Ստեփանավանում, իսկ պապիկս ընդեղացի էր, 9-րդ դասարանում էի, որ պատերազմը վերջացավ, համաշխարհային երկրորդ պատերազմը, դե բոլոր ժողովուրդը այդ պատերազմի ընթացքում զրկանքներով ծանր ապրում էին, ես ուրեմն առավելություն չունեի։ Սա Արագածոտնի մարզի Նազրվան գյուղն է, հիմա հենց այստեղ է ապրում անվանի երաժիշտը։ Յուրի Դավթյանը ժպիտով ասում է, երբ մեծանաք, դուք էլ կսկսեք փոքրերին լսել։ Դստեր մասնագիտությամբ թարգմանիչ Հասմիկի հորդորներով թողել է Երևանի կենտրոնի բնակարանը, տեղափոխվել է ապրելու աղջկա ու նրա ընտանիքի հետ։ Այդքան տարի ապրել եմ քաղաքում հերիքա։ Իրենց է գալիս մեր ազատ մտածող և ավելի թեթև ապրելու ունակությունը երևի թե, որովհետև ես չգիտեմ, պապայի մոտ այդպես է, աստու շնորհքը որ կա, իրեն պիտի ծառայես, ու ծառայելով այդ շնորհքին պիտի դա հասցնես քո ունկնդրին։ Յուրի Դավթյանի 90-ամյակը համերգով նշել է Սերգեյ Սմբատյանի ղեկավարած Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը։ Սերգեյ Սմբատյանը սովորել է Յուրի Դավթյանի մոտ, հիմա էլ օպերայի և բալետի թատրոնում են պատրաստվում նշել Հոբելյանը։ Մեր Կոստանտին Օրբելյանի, այդպես ասած, պլեմյաննիկը, էլի Կոստանտին Օրբելյան, ասում է, ոնց թե ես տատիկի հետ միշտ ձեր ներկայացումներին եկել եմ, հիմա այդպես բան չի կարող լինի, որ դուք չգաք և մենք չնշենք, որ ձեր 90-ամյակն է, ամբողջ կյանքը օպերային եք տվել, մենք ուզում ենք, որ անպատճառ երևի իմ տղասը կգա Փարիզից, նայել է երաժիշտ, լաուրիատ։ Յուրի Դավթյանը ղեկավարում է Պարոնյան թատրոնի նվագախումբը, օպերայի և բալետի թատրոնում ներկայացման ընթացքում նվագախումբը անդադար նվագում է և ղեկավարելը ֆիզիկապես դժվար է նրա համար։ Պարոնյան թատրոնում աշխատելուց բացի շաբաթը երկու անգամ կոնսերվատորիայում դասավանդում է, հասնում է տեղ թե չէ ջերմ ողջույններ, սեր, համակրանք ու կանանց հաջողությունները վայելում։ Վահան Գևորգյանը թավջութակահար է մասնագիտությամբ, Յուրի Դավթյանից դիրիժորության դասեր է առնում, վաստակաշատ երաժշտի կողքին Մովսես Բաբաջանյանն ու Հարություն Օվալյանն են, զինվորական նվագախումբ են ղեկավարելու։ Կոնսերվատորիայի երաժշտական Հայաստան ամսագրի խմբագրությունում հրատարակության են պատրաստում Յուրի Դավթյանի ինքնակենսագրականը, որտեղ տեղ են գտել նաև խորհուրդներ երիտասարդ դիրիժորներին, ցանկացողները կարող են յութապես օգտակար լինել գրքի հրատարակմանը։ Եվ
Անկամ այս գրքից անպակաս են հումորն ու կենսուրախությունը։ Արդեն տեսախցիկից այն կողմ Յուրի Դավթյանը համերգից առաջ երկու գյումրեցիների զրույցը հիշեց։ Մեկը մյուսին ասում է. «Գիտես սիմֆոնիկը որն է։ Ջազը լսել ես։ Սիմֆոնիկը ջազի մունդար տեսակն է»։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։